խոսքիս հիմնական միտքը սա է լինելու, ինչպես գրված է Ռոմացիների 8:28-ում, ասում է, գիտենք, թե ամեն բաները գործակից են լինում նրանց, որ Աստծո սիրում են դեպի բարին, ասում է, ամեն բանը դեպի բարին են նրանց համար, ովքեր որ Աստծո սիրում են, որոնք որ նրա նախասամանությունով կանչված են, շատ հետաքրքիր խոսք է, ամեն բաները գործակից են լինում դեպի բարին, չի ասում, Աստծո սիրողներին որոշ բաներ կան, որ դեպի չարը, ուզում է բարիք լինի, ուզում է չարիք լինի, վերջը վերջո արդյունքը բարի նպատակով է օգտագործվում, Աստծո սիրողների համար, Աստծո սիրողներից մեկն էլ ով էր, Հիսուս Քրիստոսը, չէ, Աստծո սիրում էր, Հայր Աստծո սիրում էր, և նրա կյանքում ինչ որ եղավ, դեպի բարին եղավ, այսինքն, այդ հալածանքները, անգամ սպառնալիքը մահվան, անգամ մահը, եթե չսպանեին, հարություն չէր առնի, եթե հարություն չառներ, Աստծո աշկոմը չէր նստի, եթե հարություն չառներ, ամեն իշխանություն նրան չէր տրվի, նա եղավ մահվանը հաղթող, շատերը գիտեն, թե վատ է, որ Հիսուսը մեռավ, բայց դրա համար ասում, չէ, չէ, չմեռավ, ոնց կլինի Աստծո օծյալը մեռնի, կամ Աստծո մարգարեն, այդպես են ասում ոմանք, մեռնի, հնարավոր չեն մեռնել, բայց սա նրա բարձրացումն էր, ուրիշ մեկը մահվանը չհաղթեց, նրա մահը դեպի բարին գործակից եղավ, հաղթեց մահին հարություն առնելով, պաստոր է թշնամներն ինչ արեցին, Հիսուսին մի վիճակի մեջ դրեցին, որ ավելի մեծ հաղթություն երևա, հարություն երևա, հիմա ուշացում դարձեք, նաև այդ օրենքը գործում է նաև մեզ համար, Աստծո սիրողներին ամեն բան գործակից է դինում դեպի բարին, մեկ երկու հատված էր ուզում եմ կարդալ, օրինակ Մաթեոսի ավետարանից, մեկ էլ գործկառաքելուցից, Մաթեոսի ավետարանի մեջ այսպիսի բան կա գրված, ուրեմն Տերը ասում է, ինչ եք ասում իմ մասին, որ թե, այսինքն, ես Քրիստոսնով է իր մասին էր արդյուն, բայց ուղակի, ոչ ուղակի, ով է Քրիստոսը, 22:41-ից սկսենք, ասում է, փարիսեցիները ժողովեցին և հարցին նրան, և նա, այսինքն, հարցին նրան, Քրիստոսի վրայով ինչ կարծիք ունեք, նա ում որդին է, մարդիկ հիշեցին գրվածքի կեսը, ասին Դավթի, որտեղ Սուրբ Գրքում նաև գրված է Մեսսիան Դավթի ցեղից կգա, Դավիթ թագավորի, Դավիթ մարգարեի, և Հիսուս հարց է տալիս, եթե Դավթի, ապա ինչպես է, որ Սամոսներում Դավիթը հոգով նրան Տեր է կոչում, մի՞թե այդպիսի բան կլինի, Տեր այսինքն որպես աստվածային Տեր, ոչ թե սորական ունեցվածքի Տեր, այդ բառը առանձին է, ոնց ասի Գասպոց, ոչ թե Խազյային, ասում է և հիշեցնում է գրվածքը Տերը, ասում է 44-ում, Դավիթն ասում է, Տերն իմ տիրոջը ասես նստե իմ աշկոմս, մինչև որ կոտշնամներին ոտքերի պատվանդան դնեմ, հետաքրքիր է, Դավիթ ասում է, Տերն իմ տիրոջն ասեց, հետաքրքիր է, երկու Տեր է ներկայացնում է անգամից,
հայր աստված եւ ով որ նրանից դուրս եկա որդի աստված Քրիստոսին ասում է Քրիստոսին ասում է Տերն իմ Տիրոջն ասեց այդ ակրկիր է չէ քերականությունը չէ որ մեկ Տեր պետք է ճանաչի Դավիթը այստեղ երկու Տեր է ճանաչում Դավիթը աստված եւ Քրիստոս Տերն իմ Տիրոջն ասեց իմ աշկոմս նստի մինչև որ քո ճշնամիներին չասես քո բարեկամներին քո ճշնամիներին ոտքերի տակ պատվանդան դնեմ ինչ որտեղ ճշնամիները ավելի ասես ասես կարևոր դեր են տանում քան բարեկամները գիտես բարեկամները ճշնամուչապ չեն բարձրացնում մարդուն հետաքրքիր է Պաստորը Քրիստոսին ինչքան շատ Ճշտամի ունենա, այդքան պատվանդանը բարձր կլինի, հա? Մինչև հիմա ճշտամիներ ունի Քրիստոսը, եւ մինչև հիմա Քրիստոսը բարձրացվում է, մեծանում է անունը, փառքը։ Նաեւ նույն բանը կրկնեց Պետրոս առաքյալը գործ առաքելոցում, երբ որ Աստված հրաշք արեց, մկրտություն արեց Սուրբ Հոգով եւ ասում է 35-րդ խոսքում էլի Դավիթի խոսքը կրկնում է, որը գրված է 110-րդ Սամոսում 110-ի առաջին խոսքից ասում է 34-35-ում ասում է Դավիթը երկինք չի լա, բայց ինքը ասում է Տերն իմ Տիրոջն ասեց իմ աչքումս նստի մինչև որ քո ճշնամիներին պատվանդան դնեմ քո ոտքերի տակ ասես սա այնպիսի խոսք է որ հայտնի խոսք է Տերն իմ Տիրոջն ասեց ճշնամիները ովքեր են հիմնականում Տիրոջ ճշնամիները Չարի մասին չեն խոսում, բայց զարմանալի է, երբ որ տեսնում եք, շատ մարդիկ կան ճշնամի Տիրոջը, թեև Տերը նրանց համար են զոհվել, այդ ճշնամիների համար են զոհվել, հիշում եք Տիրոջ մահվան պատճառները, մի քանի պատճառ կան, 10-ից ավելի պատճառ կա, որ Տերը մահացել է։ Պատճառներից մեկը սա է, չէ՞։ Օրինակ, Տերը եթե չմեռներ, մենք մահով էինք պարտք։ Էնպես չի, գիտեք, ոնց մենք 10,000 դոլար պարտք լինենք, տանենք 5,000 տանք, ասենք պրծանք պարտքերից։ Չէ, ամբողջը պետք է 10։ Մենք մահով էինք պարտք, ասում եմ, մեղքի վարձքը մահն է։ Ադամին Տերը ասեց ուտես, ասի խախտես իմ պատվիրանը, մահով կմեռնես։ Մեղքի վարձքը մահն է, հռոմացիների գրքում էլ կրկնվում է։ Եվ մենք բոլորս խախտեցինք սրբության օրենքները, բոլորս։ Ամենքս մեր կյանքում։ Մենք հայտնվեցինք պարքի տակ։ Ինչպիսի պարտքի մահվան պարտքի տակ Հիսուսը պետք է տար Հիսուսը չէր կարող գալ մի քանի հրաշքներ աներ թեկուզ միլիոնավոր հրաշքներ աներ ասել պարտքը հատուցեցի ոչ պարտքը մահվան պարտքն է պատճառներից մեկը Քրիստոսի մահը սա է Քրիստոս մեռավ մեզ համար որ մեր պարտքը հատուցի դատաստանից ազատի մեզ Աստծո օրենքին էինք պարտք։ Որտեղ օրենքը ասում է, եթե մի խախտում անես, օրենքի մի կետ անգամ խախտես, մահով ես պատասխան տալու։ Մենք արդեն փաստ մնում է փաստ, չստենք ասում, եթե մեկ ասի ես մեղք չունեմ, սուտ է ասում։ Հենց սուտը մեղք է։ Հաստոն մենք հայտնվեցինք պարտքի տակ, Քրիստոսի մահվան պատճառներից մեկը կրկնում եմ ու առաջ անցնենք, սա էր, որ մեր պարտքը մարի,
mahvan parketta ve yegrort. Hens Kristos'a kan var artan mah goyutsun uner aşkarum ոչ թե միայն աշխարհում, նաև տիեզերքում, այո, տիեզերքից ընկան, վերևից ընկան հրեշտակներ մահվան։ Եվ մահը նրանց իշխում էր։ Մահով նրանք առաջնորդվում են, ասում է, երբ որ մարդը ընկավ, այսինքն հրեշտակները ընկան, նրանք բերեցին Et mah փոխանցեցին աշխարհ։ Վերջ-վերջո այս մահը պետք է սանձվեր։ Եվ գրված է. Դուք ի՞նչ ճշտամիներ ունեք։ Ի՞նչ ճշտամիներ ունեք։ Մարդ ճշտամիներ ունեք, հրեշտակ ճշտամիներ ունեք, չէ՞։ Տարբեր տեսակ ճշտամի, հիվանդությունն էլ է ճշտամի։ Երեք մի հաղորդում նայեցի Անդրոպովին, հիշում եք Անդրոպովին։ Բրեժնևից հետո ամբողջ սովետի վրայի նախագահն ինքն էր։ Ասում են նա հիվանդացավ, տարան հիվանդանոց, և հիվանդանոցում ես մի տող եմ ուզում հիշել, էլի բաներ գրել նույն բան մասին։ Ասում է իր ձեռքի մոտը գրված մի թուղթ գտան, A4-ի վրա նա գրել էր մի գրված Անդրոպովը։ Ես, ասում է, սարսափում եմ մի ճշմարտությունից, որ անմերժելի է։ Սա ճշմարտություն է, որ մահ գոյություն ունի։ Մահից սարսափում եմ։ Մահվան փաստը իրականություն է, ասում եմ, մեկն է մի քիչ։ Նրա գրածով, Անդրոպովի ասածով, մահվան փաստը իրականություն է, բայց գիտեք մեկնող ինչ ասում։ Ասում է, տվյալ ժամանակներում, մինչև որ նա նախագահ դառնար, ինքը ղեկավարում էր աշխարհի ամենահզոր հենց մի միություն, ամենահզոր կագեբեի պետն էր սովետին, ամբողջ աշխարհը նրանից դողում էր, բայց ինքը վկայում է, որ ինքը սարսափում է մի ճշմարտությունից, որ է մահը, գոյություն ունի մահ, և ես սարսափում եմ, վախենում եմ, պատկերացնում եք, և անմերժելի է, ասում է, ինձ կսպանի այդ ճշմարտությունը, ես կմեռնեմ, տարիների մեջ են իմ անունն էլ կմաքրվի, չհիշվի, կմաքրի այդ մահը, իմ անունն էլ կմաքրի, ասինքն կգնա անհիշելի ժամանակների մեջ, և իրականության մեջ Քրիստոսը եկավ ոչ թե միայն մեղքը ջնջելու, սա մի փաստ Քրիստոսի մահվան պատճառ, մի պատճառ մեղք ջնջելու, երկրորդ պատճառ, ասում է, ամենամեծ ճշտամին մահն է, և վերջին ճշտամին էլ է մահը, ամեն ճշտամիները պարտվում են, մահը մնում է մինչև վերջում, ասում է, երբ որ Քրիստոսը միայն իր հարությունով չէ, երբ որ իր սուրբերին էլ հարություն կտա, այդ ժամանակ այս խոսքը կհնչի, որ մահը գնաց, կուլ գնաց հաղթության։ Երկրորդ պատճառը Քրիստոսի մահվան, որ իր մահով մահին հաղթի, հարությունով իհարկե, եթե չմեռներ, հարություն չէ լինի։ Սա երկրորդ պատճառը Քրիստոսի մահվան, երրորդը, ասին մի տասնակ պատճառներ կան, լավ, շատ են ես, հավատում եմ մի բացահայտված չի մեզ, ուղղակի մի տասնակ բացահայտել ենք պատճառը մահվան Քրիստոսի, դրա համար, որ շատեր ուզում են իբրև Քրիստոսին լավություն անեն, ասեն, չի մեռել, չեն հասկանում, իրենք իրենց են վատություն անում, եթե չի մահացել ու հարություն առել, դու չունես մեղքերի թողություն։
Նաև դու քո ճշտամուց մահից միշտ պարտված կլինես, հարություն չես ունենա։ Քրիստոսին մահը եւ հարությունը պատճառը որ դու ել մահին հաղթես։ Մեծ ճշտամի է մահը, բայց հետաքրքիր է, դարձավ պատվանդան, որ Հիսուսը բարձրանա, հարություն առնի։ Եվ նաև մի ուրիշ պատճառ, մահվան, Քրիստոսի մահվան պատճառներից նաև մեկ ուրիշ պատճառ, ասում է, նորից կրկնում եմ այս խոսքը, ժողովրդական ասացվածք կա, ասում է, լավ որսորդը մի գնդակով երկու նապաստակ աղբում է, կամ երկու թռչուն։ Քրիստոսը մեկ հարվածով շատ հարցեր լուծեց, ոչ թե երկու հարց։ Ուրեմն մի պատճառը սա է, որ դուք երի լսել եք, կրկնում եմ, ասում է, եթե մեկը կտակ է գրում, այս կտակը ուժի մեջ չի, մինչև կտակողը չմեռնի։ Կտակը հետ մահու է ուժի մեջ։ Ուստի և Քրիստոսը պետք է մահանար, նա բարձյալի որդին էր, բարձյալի ժառանգությունը պետք է տար մարդկությանը, բայց ինչպես մեռներ Աստված լինելով, Աստծո անձ լինելով Քրիստոսը, դրա համար նա ընդունեց մի վիճակ մարդու որդի, որ կարողանա մեռնի։ Շատերի գիտեն, թե Քրիստոսի մարդացումը միայն ցածրացում էր, ինչքան որ Սուրբ Գիրքը ասում է, նա ցածրացավ, այդքան էլ բարձրացավ, փառք ձեռք բերեց, նա մի գործ արեց, եթե չմարդանար չէր կարող այդ գործը անել։ Պատկերացնում եք, Աստված ստեղծեց երկինք, երկիր և ինչ որ նրանց մեջ կան, և ծով, չէ ասում է, երկինք, երկիր, ծով և ինչ որ նրանց մեջ կան, ամեն ինչ արեց, բայց մի բան պակաս մնաց, սենց ասած, որ ծրագրի մեջ կար, էլ պիտի աներ, կտակ պետք է տար մարդկության, ժառանգություն պետք է տար, դա ուրիշ կերպ չէ լինի, քան որ մարդանա, հա, որտև Աստված չի մեռնում, Հիսուսը միևնույն ժամանակ Աստծո որդի էր հոգով, մարմնով մարդու որդի էր, նա մարդացավ, շատերը ասում են, լավ, եթե Հիսուսը Աստված էր, ում ներ աղոթքը անում, կրկնում եմ, որ նա որպես մարդու որդի էլ ներ հանդես գալիս, ոչ թե միայն Աստծո որդի, որպես մարդ մեզ օրինակ տվեց, մկրտություն, տարբեր քայլեր և նաև աղոթքի օրինակ տվեց մեզ Քրիստոսը, որպես մարդի որդի և որպես մարդացած, մարմնի մեջ իջած Աստված, ինչպես Պողոս առաքյալ Տիմոթեոսին ասում է, Աստված, ասում է, հայտնվեց մարմնում, արդարացավ հոգով, երևցավ հրեշտակներին, հա, քարոզվեց աշխարում, ինչ էլ ավ հետո, վերացավ փառքով, ուրեմն նա վիճակ ստացավ, որ մեռնի, ժառանգությունը հաստատանի, որտեղ ասում է, եթե կտակողը չմեռնի, կտակը ուժի մեջ չի, ետ մահու է կամ հետ մահու է, կտակը ուժի մեջ, ուրեմն երրորդ նպատակը Քրիստոսի մահվան, էլ ուրիշ չեմ ուզում ասել, շարունակեմ իմ միտքը, որ ամեն բան գործակից է լինում Աստծո սիրողների համար դեպի բարին։ Երեք ինձ ասում են, մեկը կա իրքին իրեն հարածում է հավատքի համար, ասում են, լավ է, բարձանալու տեղ ունի ուրեմն, տեղը չի մենա զրոյական, և ուրիշները չեն հալացում, գոնե կինը հալաց է այմ արդում։ Մի օր
Ուրայ զինա որ դա նստած աշկերը փակի ես խոսամ է Մեր ուզմա ինձ վրա ազդի ես խոսքեր ասի որ ես ազդվեմ իբր հավատքը թողեմ նոր է ընդունե ես էլ գնացի ժողովի եկա այդ օրը թեման ժողովի այսպես էր Մարդը եթե վերստին չի ծնվել չի փոխվել նոր մարդ չի դարձել երկիք չի գնա Այ մարդ հիմա արձականով տեսնես ես նոր մարդ դարձել եմ թե չէ տեսնես ես փոխվել եմ թե չէ Հետաքրքիր Տեր Աստված ասում եմ ինձ ողորմությունը մի ձևի հասկացում որ ես փոխված եմ չեմ տեսնում արդյոք ես նոր եմ թե չէ եկա տուն էլ չգիտի աղոթքի պատասխանը Աստուն ա ծառան չգիտի Աստուն ա ծառան աշկետ փագի Ա Ասում եմ այ մարդ լրիվ փոխվել ես Ոնց որ հին մի լազը մեռել ա նոր մի լազը հարություն առա Ամոթ ասում ա լրիվ կասեն մեռավ գնաց Ուզում այ պետի ինձ գրգռի հպարտությունս գրգռի որ ես հավատքը թողեմ էլ չի իմ դրանով հաստատվում եմ ավելի եմ ուրախան ասում փակ ես սրտումս Տեր Աստված դու պատասխանես կողքիս ապրող ասում նոր մարդ ես դու Ասում եմ մարմինը մնաց է նույնը մեջը փոխված է հասկացողությունը խոսքերը մտածողությունը ամեն ինչ փոխված է նոր մարդ է մարդ ուղղակի մարմինն է մնաց է նույնը ուրախացա ինքը չի իմացա որ ուրախացել եմ ինքը հույս ուներ թե դրանից կվիրավորվեմ հետ կդառնամ բայց չի գիտի ավելի հաստատվեցի հիմա դեց է իրականության մեջ որ ասում աստծու սիրողների համար է գործակից ամեն բան դեպի բարին ոչ թե ամեն մարդու համար շատերի համար շատ բան կա որ դեպի չարիք է ոչ թե դեպի բարիք դա շեշտում է ումը աստծու սիրողներին օրինակ ասենք ես մի բան եմ ասեմ որ ասում ճշտամիներ շատ ժառանգ մարդը ոչ թե որ ճշտամություն անում քրիստոսին ինքն իրեն է ճշտամություն անում Օրինակ ասենք ես մուսուլմանական աշխարհի հետ շատ եմ ասենք արդեն եղել շատ անգամ շփվելու շատեր ընդունել են Քրիստոսին որ բացատրում ես կարևորությունը բայց ոմանք են օրինակ ճշտամություն են անում ինչպես թե ինչպես որ կրոնավոր ասենք օրինակ թեկուս հայերից շատերը կրոնավոր նկատի ունեմ որ անունով ասում են մենք քրիստոնյա ենք բայց քրիստոնական կյանք չունեն ճշտամություն են անում ավետանի դեմ խաբար չեն օգտագործվում են ավետանի դեմ նախ իրենք իրենց ճշտամինեն են թե այսպիսի քրիստոնյաները որ Հայաստանում կան թե ասենք օրինակ մուսուլմանները իրականության մեջ աստված այդ մուսուլմանների համար էլ է իր որդին տվել որպեսզի ժառանգություն ստանան, մահվանը հաղթեն, մեղքին հաղթեն, բայց ինչ որ մեկը թասի բերեցու, իրենք իրենց հաջողության դեմ պայքարեն, ավետանի դեմ պայքարեն, իրենք իրենց օրհնության դեմ են պայքարում, իրենց բարիքի դեմ են պայքարում, իբր թող քրիստոնյություն չլինի, Շատ ժառանգ հարց եմ տվել ասենք նման մարդու ինչ դու ինչ ճանապարհ որ ընդունել ես ինչով է քո մեղքերի թողությունը ինչով է քո ժառանգությունը այտենց չի որ ասես աստված կտա աստված փաստեր է տվել որ հավատաս որ տա աստված օդի միջից ոչ մի բան չի տա եթե աստված մի բան տալիս է հիմա որ դու շատ ես որ Ձեզան շատեր կամ որ բժշկվել են հիվանդություններից։ Ինչ հիմքով եք դուք բժշկվել, դուք գիտեք։ Աղոթք ենք անում, հիվանդը բժշկվում է։ Գիտեք ինչ հիմքով։ Այս Քրիստոսի պատճառը որտեղ ասում է Քրիստո գրված է, նա մեր ցավերը վեր առավ եւ մեր հիվանդությունները բեռնեց իր վրա։ Դրա պատասխանը ինքը տվեց։ Մեր ցավերը, մեր մեղքերը իր վրա վերցրեց եւ եթե հավատանք, մեղքերի թողությունը կստանանք, հիվանդության բժշկությունը կստանանք։ Հիմք կա, օդի միջից չի քո բժշկությունը։
Քրիստոսի ցավն է, վերքն է, որ քեզ բուժում է։ Մի օր միտեղ գնացի, շատ տեղեր իհարկե, թե կուզ նոր Հաջի Դալիճում մի օր եկա, ասի ժողովուրդ, այսօր հիվանդների համար դեղ եմ բերել, որ ասեցի, օր ուզում է բժշկվի, մենք հետ ես ահագին մարդիկ վազեցին առաջ, գիտեն հեսա ես դեղ եմ բաժնելու, ասեցի իմ բերած դեղը, ասես ասես տաբլետկա չի, հեղուկ չի, որ սրսկենք, իմ բերած դեղը իմ վերանձելով խոսքերն է, որ Աստծո խոսքերն են, այն որ ասում եմ դուք ընդունեք, բժշկվելու եք, եւ իհարկե մենք նույն օրը չենք ասում, ասեք ով է բժշկվել, որտեղ պատահում է, մարդը հայտարարում է, ես բժշկվեցի, բայց տեսնում ես հիվանդ է, որպեսզի հաստատ լինի, թե ով բժշկվեց, ով հավատաց, ով բժշկեց, մի շաբաթ հետո ասում ենք վկայեք, մեկ շաբաթ հետո մոտ երկու տասնյակ մարդ եկան վկայեցին, որ մենք բժշկվել ենք, անգամ հիշում եմ մեկ ասաց 5 տարիա ուռուցք ունեմ, որ արդեն վերջին, ոնց ասած, կարգի էր, չկա ուռուցքս, մենք եկան ասաց երեխաս 10-քան տարեկան է, դեռ գիշերը տակը թռչում էր, այդ օրվանից հետո բժշկվել էլ, մաքուր քնում է, մաքուր վեր է կենում, եւ տարբեր տարբեր հիվանդություններ, խոսքը Աստծո բժշկությունն է, իհարկե ինչ խոսեցի, հենց Քրիստոսի վերքերի մասին խոսեցի, Քրիստոսի վերքերով բժշկության մասին խոսեցի, որ բժշկվեն իրենք, դա դեղ է մեզ համար, որտեղ ինքը մեր մեղքերը կրեց, մեր ցավերը, մեր հիվանդությունները կրեց իր վրա, Աստծո սիրողների համար է, ճշտամին չի ուզում, չի հավատում, չի ստանում, շատ օրինակներ ցույց տվեց Տերը, ինքը դիտմամբ բարձրանում էր Սարը, ժողովուրդը բազում հիվանդներով, պատկերացնենք, հեշտ չէր այդ հիվանդներին բարձրացնել Սարը, սա մի պատճառ է, որ Հիսուսը ցույց տա մարդկանց փափագը, հավատքը, որ ջանք էին անում, քայլ էին անում, նաև 5-րդ գլխում Մատթեոս ավետարանի մեջ ասում է Տերը, երանի ձեզ, երբ որ ձեզ հալածեն, ձեզ նեղեն, ձեզ հայոյեն, սուտ-սուտ բաներ ասեն, ձեր վրա լավ բաներ են դրանք, չէ, բայց ասում է դրա պատճառով ձեր վարձքը շատ կլինի, որ իմ անունի համար ձեզ հալածում են, ասիկա չարիք է, բայց գործակից եղավ դեպի բարին Աստծո սիրողների համար, ասիկա մեկը եթե Աստծո սիրի, ինչ որ պատա իր կյանքում, վերջ-վերջո իտոգում սենց ասաց բարիով է վերջանալու, հիմա որ շատանում են տիրոշ ճշտամիները, սուտ ֆիլմեր են անում Քրիստոսի մասին, սուտ գրքեր, սուտ հայտարարություններ, փառք Աստծո, որ դրանք այն կողմից ասում են փառք Աստծո, որ Քրիստոս բարձրանալու է, մենք էլ հետը, բայց մի կողմից ուրախալի չի այդ մարդկանց համար, որ իրենց համար ժառանգություն որոշողին, իրենց մահից ազատողին ճշտամություն են անում, ուզում է հայ լինի, ուզում է արաբ լինի, ուզում է հրեա լինի, ուզում է թողեն ազգ էլ չկոչվի, ցեղ կոչվի, ինչ որ կանկաղզիներում ցեղեր, ազգեր չեն, աչարություն չկա, չարություն ես անում, քո վնասին ես անում, բայց իօքուտ Քրիստոսի է դա, պատվանդան, Աստված հայտարարեց, Աստծո խոսքը գետին չին գնում, նստիր իմ աշկոմը, մինչև որ քո ճշտամիներին պատվանդան դնեմ, շատ ժամանակ մենք այո վատ ենք զգում, որ ճշտամիները շատանում են Քրիստոսի, բայց որ հասկանում ենք, ասում ենք թեև դա պատճառ է Քրիստոսի բարձրացման, ինչքան շատ ճշտամի, այդքան շատ բարձր պատվանդան, այդքան փառավոր պատվանդան,
Տերը ձեզ օրհնի։ Ուրեմն մի վախեցեք, որ ձեր ճշտամները շատանան։ Բայց դուսա վրա մտածի։ Ես պետք է Աստծո սիրեմ, որ դրանք իօքուտ ինձ փոխվեն։ Եթե Աստծուն չսիրենք, դրանց տված չարիքը կլինի մեզ համար չարիք գուցե կորուստ։ Բայց իմ պաշտպանության միակ ձևը սա է ճշտամիներից Աստծուն սիրել։ Քո պաշտպանության ձևը սա չի, շատ բարեկամներ ձեռք բերես, շատ գումար ունենաս, մեծ, ասենց ասած, խելք ունենաս, լավ բժիշկներ ունենաս, որ քեզ երկար կյանք տան։ Վերջ-վերջո Անդրոպովին նման պետք է ասես, մի ճշմարտություն կա, որ ինձ սարսափեցնում է մահը, ճշմարիտ իրականություն, այսինքն։ Դրանից փախնել չի լինի, բայց Քրիստոսի ընդունողները Աստծով մահից էլ չեն վախենում։ Մի օրինակ բերեմ փոքր, մի երիտասարդ հարս 21-22 տարեկան հիվանդ էր, իհարկե հետաքրքիր բան տեղի ունեցավ, ինքը արյան ռակ ուներ, ու մի օր գնաց իրենց տուն, կանչել էր, աղոտ քարեցի, ու ինքը աղոտքից հետո վերև բարձրացավ, վերև բարձրացավ, մոտ 2 ժամ չկա, 2 հարգանի տուն էր, ոմանց հետ ես նստած մնաց առաջին հարկում, հետո ինքը եկավ, ասեց, բա դուք չեք ասում, ինչ եմ ուշացել, այսքան ժամանակ փառք եմ տալիս Աստծուն, ասի իմ ամեն հիվանդությունները ոնց են, անգամ այս տեղում ես փոքր ուռուցք ունեի, որ ինձ խեղդում էր, ձեռք տվեք, չկա, անցել է, ես շատ լավ եմ, ոչ ջերմություն եմ, մինչև այդ ամեն օր ջերմություն ուներ, ոչ ջերմություն եմ, ոչ բան, փառք տվեցինք Աստծուն ու քաջալերեցի, որ մնա ճշմարտության մեջ, որտև գիտեք ոնց, սա սովորական խաղ չի տիրոջ առաջ, Հիսուսը մի տեղ ասում է, բժշկվեցիր, գնա անդամալություն, հիշում եք, այլևս մի մեղանչի, որ ավելի չարբար չպատահի քեզ։ Անցավ ինչ-որ ժամանակ, որոշ հակառակվողներ եկան, այս հարցը խելքի կերան, այտենց ասաց, անգամ սկսեց հակառակվել մեզ դեմ, որ դուք սխալ եք, գոնե իր խաթր, որ ինքը բժշկվել է չանյա, ու այդ հիվանդություն նորից կրկնվեց ինչ-որ ժամանակներ հետո, կրկնվեց, արդեն հույս չեն տվել բժիշկները, բերել են տուն, նորից ինձ կանչել է, կանչել է, չեմ գնում, բարկացել եմ, չեմ գնում, ասեմ չէ, ինքը մի անգամ բժշկվեց ու սկսեց, մեկ են անցավ ժամանակներ ու սկսեց չարություն անել, ինքը ուրիշի խելքին մեզ ասում, դուք մոլորված եք, դուք սխալ եք, դուք ես եք, են եք, գոնե բժշկության խաթր դու, ով ասի, ասի, գոնե դու մի ասա։ Ահագին օրը, ամեն օր լուր էր ուղարկում, ասեք թողա, չէի գնում, ասեք թողա, չէի գնում, մի օր ասեց չէ, սպասի գնամ, գնացի տեսա մոտ հավաքված են, մի 20 հոգի մարդ են հավաքված, մեկ էլ ասեց, ինչու չես գալիս, ես քանի օրա սպասում եմ քեզ, ինչու չես գալիս, ես բան ունեմ քեզ ասելու, նախ զղջաց խոստովանեց, երկրորդը ասեց, ես իմ թաղման արարողությունը հանձնում եմ քեզ, ու խնդրում է, որ իր թաղումը ինչ կերպերով անենք, չթողենք ինչ-որ մարդ մոտենա իր դիակին, ես էլ այդ կողքի նստողներին ասեցի, այստեղ իհարկե մարդ կա նստած, որ այդ ժամանակ ներկա է եղել, ես էլ այդ կողքի նստողներին ասեցի, ասի դե լսեք, հետո չասեք մի լազնա իրանից հորին է, մեկ էլ ես վատ զգացի, որտեղ մարդիկ կային անհավատ, ասի կասեն սան գիժին, ինչ են, այս մարդը կենթանի իրա թաղման պատրաստությունն են տեսնում, մեռնողի հետ, հիվանդի հետ, թաղման արարողության դետալներն են որոշում, ամա չեց ասի, սանք չեն ասկանակ, ասես
Խելառեն ինչ են այմար դեսս բան կանեն։ Բայց գիտեք, հետո այդ տվյալ պահին աստված ինչ միտք տվեց։ Անհավատ լինել, հիմա լացուկ օծեր դրե, որ մի մահ է գալիս։ Բայց հավատացալ է, ընդունել է, մահանում է, իր արածը մահվան վրա ծիծաղ է, մահվան վրա ծիծաղում ենք։ Հեչ էլ թե չես գայմա, մենք մեր գործերը կանենք։ Այդ մահը մեզ համար չի դառնում կորուստ, չի դառնում չարիք, դառնում ընդամենը մի կամուրջ, մահը ոմանց նետում է անդունդ, ոմանց համար մահը անդունդ է, իսկ մեզ համար կամուրջ է։ Այս աշխարից անցնել մյուս աշխարհ, ավելի լավ աշխարհ, ինչ որ տեղեր ժողովրդացում է, նա գնաց արդար աշխարհ, մենք մնացինք մեղավոր աշխարհում։ Այսինքն զարմանալի է, չէ՞, մահը ոմանց համար անդունդ է, ոմանց համար կամուրջ է, բոլորի համար չի կամուրջ, Քրիստոսին հավատացողների համար է, մահը չլինի, անցում չլինի, թեև Աստված ուրիշ անցումի ձև էլ է որոշել, հափշտակություն, որ վերջում պետք է գա, տեղափոխի մարդկանց։ Ուրեմն, քեզ համար էլ դու, ասենք, եթե Աստծուն սիրում ես, Աստծո ճանապարհը սիրում ես, որ իր որդու համար վկայեց, ոչ մեկի համար երկինքից ձայն չի եկել, դա իմ սիրելի որդին, որին հավանեցի։ Քանի անգամ եկավ, մկրտության օր եկավ, այլակերպության սարում եկավ, դրան լսեցեք, Աստված ասում է, ուրիշի մի լսեք, բոլոր առաջնորդները կրոնական մեռան, մնացին մեռած, բոլորը, Հիսուսը կենդանի Տեր է, օրինակ ասենք, Լենինը ինչ-որ կուսակցություն ստեղծեց, կոմունիստական, լենինյան կուսակցություն, ինքը մեռավ, իր կուսակցությունը մնաց, ուրիշ մարդիկ վերցրել են, շարունակում էին իր թողածը, Քրիստոսին այսպես չի, որ ուրիշները շարունակեն, ինքը գլուխն է եկեղեցում, ինքն է շարունակում, նա կա այսօր, և հիմա մեզ հետ է, և շատերը զգում ենք նրա ներկայությունը, նա ողջ Տեր է, մահվանը հաղթած Տեր է, ոչ թե ուրիշների նման մեռած։ Մի օր ես սենց խոսում էի, ժողովից հետո մի մարդ նոր հաջից մեկի հետ եկավ առաջ, ասեց, «Այն Աստվածը, որին մասին խոսում ես, դու նրա ճանաչում ես»։ Ասեց, «Դե ինչքամ ճանաչում եմ, այդքամ եմ խոսում»։ Նա հավիտենական Աստված ես, ոնց ասեմ ամբողջովին ճանաչում եմ, բայց ինչքամ հայտնել է ինձ, ես այդքամ խոսում եմ։ Նրա անունը ինչ է ասեց, ես էլ վզիցեցս, փետիս քանդակած, մանդակած բաներ ուներ, գցած, չհասկացա ես ինչա, ասի սպասի իրեն հարցնեմ, ես ինչա, դու ինչ ես ասում, այն Աստվածը, որին ես քարոզում եմ, ինչ է անունը, ասեց, այդ Աստուանը դու չգիտես, ասի, դու գիտես, ասա, ասի, Կրիշնյա է, ես ասի, քավ լծի, որ ասի ես Կրիշնա քարոզեմ, կամ իմ Աստված ասի Սուրբ է, ես Սուրբ Աստծո մասին եմ քարոզում, Կրիշնայի մասին չեմ քարոզում, վիրավորվեց, ինչու ես Կրիշնային ասում, ոչ Սուրբ Աստոր եմ, որ դու ասպես, իմ քարոզած Աստվածը Սուրբ է, ասեց, ինչի Կրիշնյան Սուրբ չի, ասա աղբեր ջան, ինձ մի նեղացի, գնա ձեր բաղագավա գիտար, ինչպես որ է, հենց մի հատ մեղքի բան ասեմ, գնա բացի էսի չա, 10:36-ը կարդա, որ այդեղ գրած է, ամենամեծ ստախոսն է Կրիշնյան, նա նենց է խապը մարդուն, մարդը չի հասկանում խապված է, ասում է, բա Աստված է, բա Աստված ամեն ինչում կատարյալ է, ասի մեր Աստվածը մեղք չի կարագործ, չի գործում, կամ Կրիշնայի մասին ենք գրքում գրացը, գնա ես ինչ տեղ է կարդա,
7 կնիկ բռնաբարեց։ Ասում է չբռնաբարեց, աշխարհ ես սեփականությունն ու մուզիկ կտանի։ Ոչ թե իրավունք արդարություն չկա։ Ասում գնաց ուրիշ կովերը գողացավ, ասում դե աշխարհ ինքն է ստեղծել, ինչ ուզի կանի։ Մեր աստվածը տենց չի։ Երբևիցե Հիսուսին տեսա գնա մեկի ունեցած հափշտակի ասի ես Տեր եմ իմն է։ Մարդիկ հոժալությամբ նվեր կտային, ծառայություն կանեին, ոչ թե կհափշտակեր։ Ասում մի ուրիշ տեղ ասում է քրիստիան գնաց ասում մարդուն սպանեց։ Բա մարդը սպանը ի՞նչ փրկիչ, ի՞նչ աստված, ի՞նչ Սուրբ։ Հիսուսը մեկին մի ապտակ չի տվե, մարդասեր էր, մեկի վրա Սուրբ չի բարձրացրե։ Շատերը ասում են ինչու է Հիսուս ասում մի երեսիդ խփի մյուսը դեմ տուր, ասում սա ապացույց է նրա Տեր լինելու։ Եթե մեկ երեխաներ ունենա, երկու եղբայր իրար հետ վիճեն, երբեք հայրը չի ասի տուր աչքերը հանի, կասի չի ասի, կասի որ իրար ներեք, ախպերեք, բայց ուրիշի հանդեպ կասի դու էլ խփի, քրֆես դու էլ քրֆի, ատամի տեղ ատամ, աչքի տեղ աչք, որտեղ նրանք օտար են, դու քոնորների ների, ասին քո հարազատի ների, քո աղբորը, քո քրոջը։ Միայն Հիսուսն է, որ բոլոր ազգերի համար ասում է սիրի ների, մի երեսիդ խփում են մյուսը դեմ տուր, սա չի նշանակում քեզ անտերության է մղել, ինքը քո Տերն է, քեզ խփողը նրա հետ գործ ունի։ Սակայն սրանով երևում է բոլոր ազգերի Տերը ով է, նա որ ասում է սիրի նրան, նա որ ասում է ների նրան, մի երեսիդ խփում են մյուսը դեմ տուր, սա նրա Տեր լինելու ապացույցն է խոսքով։ Ոչ թե ասի խփեք, սպանեք, ասում է մի մարդ եղավ հոգևորական, ասում է լսի է, ես մեր կողքի հարևանները մեզանից չեն, ուրիշ կրոնի են, շարժանում մեզ նեղացնում են, ինչ են ասում, ասում մեզ հայոյ են, մեր կանանցն են հայոյ, մեր երեխեքին է, հանձնեք Աստծուն, հանձնեք։ Մյուս անգամ ասում մեր եկան ծորենը տարան, ես տարան, ասում հանձնեք Աստծուն։ Մերն ասում ախր մեր հոգևորականների կնիկներին են քրֆում, տվեք բերանը ջարդեք, որ իրանց կնիկներին են քրֆում, ասում հանձնեք Աստծուն, հենց հոգևորական կնիկներն ասում բերանը ջարդեք։ Հիսուս ապացուց իր վրա ձեր բարձրացնողի համար ասում է հայ ների չեն հասկանում, ոչ թե բերաններ ջարդում, ապացուց է նրա սիրո, ապացուց է նրա ամենքի Տեր լինելու։ Եվ Աբրահամին ասեց քեզանով պիտի օրհնվեն երկրի բոլոր ազգերը քո սերունդով, Քրիստոսով, երկրի բոլոր ազգերը, աստված բոլոր ազգերի համար, նորից հիշեցնում, շնորք բարիք է թողել ավետարանով, կտակ է թողել, բայց ոմանք վեր են կացել, այս իրենց կտակն են պատռում առանց կարդալու, իրենց կտակի տիրոջն են հայոյում, իրենց կտակի տիրոջ ժողովրդին են անպատվում, բայց նորից հիշեցնում ձեզ, դուք եթե հաջողվի տենց բան ձեզ պատահի, որ ձեզ հալած են Քրիստոսի համար, դուք ուրախացեք, փառք տվեք Աստծուն, որ ձեր պատվանդաններն են ձեզ բարձրացնելու։ Ասում է Քրիստոսը գլուխն է, ժողովրդը մարմին է, այսինքն որ ասում է քո ոտերին պատվանդան դնեմ, սա նշանակում է Քրիստոսի ժողովրդն էլ հետը պիտի բարձրանա, որքան շատ շնամի, այդքան ձեզ շատ բարձրացում։ Բայց ժամանակը հսկում է Աստված, չափը հալածանքի հսկում է Աստված, մի վախեցեք, թե հեսա կորսվելու եք վերանա գնակ, այդպիսի բան չկա,
ասում է Աբելը մեռավ, նրա արունը խոսում է։ Մենք մեռնենք, մեզանից հետո մեր ձայնը կա։ Թուրքիայից 2015 թվին հիշում եք մի խումբ մոտ 30 հոգու չափ մարդիկ էին եկել։ Ինչ էին խնդրում, հիշում եք ովքեր էին այստեղ։ Կային տարբեր ազգեր, թուրքեր, քրդեր եւ էլի տարբեր ազգեր։ Ասենք, ինչ էին խնդրում։ Ներեգություն էին խնդրում եւ ասում էին. «Խնդրում ենք, դուք էլ մեզ Աստծո Աստուն աղաչեք, աղոթք արեք, որ այդ անեծքը վերցվի, մեր հայրերը քրիստոնյա են սպանե, մինչև հիմա մենք օրհնություն չունենք, հոգևոր հաջողություն չունենք, թեև կա նյութական կերակուր, բայց մենք անեծքի տակ ենք, ցավերի մեջ ենք, չկա օրհնություն, քրիստոնյաների արունը մեզ ճնշում է, մեզ նեղություն է տալիս». Աղոտ քարեք, որ Աստված մեզ ողորմություն անի ների։ Աշխարհի տարբեր կողմերում տարբեր օրհնություններ կան, քրիստոնյաների քանակ կա, Թուրքիայում 80 միլիոնից համարվում էին 5000 հավատացյալ ընդհանրեն, դուք պատկերացնու եք, ինչ քիչ տոկոս, այդ եղածն էլ կարելի ասել շատերը քրիստոնյաների սերունդ էին, որ մնացել էին այնտեղ։ Չեն կարողանում մարդիկ կտակ ընդունել, չեն կարողանում մարդիկ ներում ստանալ, մեղքերի թողություն ստանալ, խափված մարդկանցից ճշտամիներից, հենց այդ ճշտամիները իրենք իրենց ճշտամիներն են, հետո ժողովրդի, խափում են, մարդուն ինքնասպան են դարձնում, որպես թե օրհնություն ժառանգող։ Գիտեք, չէ, ինքնասպանությունը ավելի վատ է, քան մարդ ուրիշին սպանի։ Հլը ուրիշին սպանողը, ես չեմ ասում լավ է, Աստված դատում է մարդասպանին, բայց ինչ որտեղ որոշ մարդասպաներ ժամանակ ունեն, զղջան, աղաղակեն Աստված ների, իրենց այդ մեղքը վերցնի, փրկվեն, բայց ինքնասպանել ժամանակ չունի, կյանք չունի, որ իր համար ներում խնդրի։ Սատանան սրանց միջոցով, այդ ճշտամիների միջոցով, հենց իրենց ժողովրդի շատերին իբր լավություն է անում, իբր կրոնի համար կռիվ են տալիս, ինքնասպան են լինում, վերացնում են իրենք իրենց։ Խափած, իբր թե դու դրախտ ես գնալու, ոչ մի տեղ չկա այդպիսի բան գրած։ Այնտեղն է, որ գրված է, մանտաժարած է և խապել են մարդկանց։ Աստված երբեք չի ասում, գնա ինքդ քեզ սպանի, անգամ Աստված Մովսեսի միջոցով հանդիմանում է նման մարդկանց, ասում է չլնի ձեր մեջ, որ մեկը այդ ժամանակ, որ Մովսեսը կար, կողքի ազգեր կան, որ իբր թե Աստծուն զոհ են մատուցում, իրենց Աստծուն համարելով իբր թե ճիշտ, իրենց երեխաներին կրակի մեջ են գցում ողջ-ողջ, իբր թե սքանում քեզ, մեր երեխեքին ենք վառում, մորթում էին, զոհում էին, իրենք իրենց էին գցում կրակը, ինքնասպան, իրենց երեխեքի, զավակների սպանող, նույն ոգի, նույն չարը այսօր գործում է, իբրև թե Աստծո համար են անում այդ ժողովրդի մեջ, որ իրենք անգամ իրենց երեխաներին է սորցնում մի նկապ իրա վրա գնալ տրաքի։ Սա նույն է չար ոգին է անում, որի համար Աստված ասաց զզվելի է այդ ոգին, այդ գործը զզվելի է աշխին, Մովսեսի միջոցով զգուշացրեց, որ դուք նման բաներ չանեք։ Բայց մարդը չգիտի Աստծուն, Աստծուն չի ճանաչում, թեև այսպիսի բան էլ, սա ճշտամություն է Աստծո առաջ, Աստված չի կամենում մարդ ինքնասպան լինի, համենայն դեպս ասում է ճշտամիները պատվանդան կլինեն։ Եթե կամենաս համեմատել, կտեսնես, սա ինչ հավատք է, ինչ կրոն է, որ ես դառնություն ունի իր մեջ, մահ ունի իր մեջ,
բայց Քրիստոսի ավետարանը խաղություն ունի, կյանք ունի իր մեջ, սեր ունի իր մեջ, կյանքի քաղցր մասերից մեկը սերն է, խաղությունն է, հանդարտությունն է, հարգանքն է, պատիվն է, չէ՞, բայց սա ի՞նչ հավատք է, դառնություն, մահ, արուն, սպանություն, ատելություն, մի տանջանք մտային, սա ինչպես կնի աստվածային ճանապարհ, աստված ձեզ օրհնի, եթե ձեր բախտը բերի, Քրիստոսի անունի համար հալածվեք, ուրախացեք և ցնծացեք, որ ձեր վարձքը երկնքում մեծ է լինելու։